Քրեական դատավարության օրենսգրքի 173 հոդվածի համաձայն զանգվածային լրատվության միջոցներով հրապարակված առերևույթ հանցանքի մասին հրապարակված նյութը հիմք է հանդիսանում քննիչների համար քրեական վարույթ նախաձեռնելու համար։ Այսինքն ամեն ինչը օրենքի համաձայն, որ չասեն եկել է PR լինի գնա, ու բացի այդ ուզում եմ նշեմ, ցանկացած իմ խոսքը, հիմա ինչի մասին ես խոսելու եմ, ինչի մասին հայտնելու եմ, բոլորը փաստաթղթով հիմնավորված են, այսինքն ցանկացած լրագրող կարող է փաստ ինձանից պահանջել եւ ես իմ խոսքերին հայտնած փաստը կներկայացնեմ փաստաթղթով, այլ ոչ թե օդում պտտվող խոսքերով կամ չգիտեմ, սենց։ Ուրեմն մոտ 2 ամիս առաջ ես տեսանյութ եմ հրապարակել, որը վերաբերում է Նորոգ վարչական շրջանի Բաղյան փողոցի 2/5 հասցեում իրականացված ապօրինի շինարարության եւ համայնքային հողազավթման դեպքին, որի առթիվ Երևանի քաղաքապետարանից հայտնել են, որ Տիգրան Ավինյանը զրպարտության համար ինձ դատի է պատրաստում տալ, հա, ու չակերտավոր ասած, իրանք հաստատել են, որ նման դեպք կա, ապօրինություն։ Հիմա էլ ես խի եմ այս կարգով ներկա Ազատության լրատվական միջոցին նյութը կազմելու ժամանակ Երևանի քաղաքապետարանից հայտնել են, որ Տիգրան Ավինյանը պատրաստվում է ինձ զրպարտության համար դատի տալ։ Հիմա, հարգելի քաղաքացիներ, ուզում եմ հերթով հստակ փաստերով ներկայացնեմ, որ Տիգրան Ավինյանը, ինչպես նա է հայտարարել, որ փողի գողը գող է, հողի գողը գող չի, հրապարակային հայտարարում եմ Տիգրան Ավինյանի հայտարարության համաձայն եւ իր անգործությունների համաձայն Տիգրան Ավինյանը հողի գող է։ Հիմա հերթով, հարգելի հայրենակիցներ, Տիգրան Ավինյանի հայտարարությունը միացնում։ Ես Նոր Նորքում ինքնակամ շինության հետ կապված կարող եմ ասել հետևյալը։ Երևանի քաղաքապետարանը 7 անգամ ծանուցել է շինարարին, մերժել է ինքնակամ շինության օրինականացման իրենց հայտը։ Ահա։ Տիգրան Ավինյանի հայտարարությունը հստակ վերաբերվում է Նոր Նորք վարչական շրջանի իմ հրապարակած տեսանյութին, որում ինքը հայտնում է, որ 7 անգամ դիմել են Երևանի քաղաքապետարան օրինականացնելու, Երևանի քաղաքապետարանը 7 անգամ մերժել է։ Հիմա սույն ուրա, ուղարկեմ, կներեք, տվյալ գրությունով, այն որ ասում եմ, բացի Տիգրան Ավինյանի խոսքերից, Տիգրան Ավինյանի խոսքերը ես նույն փաստաթղթով էլ եմ հիմնավորում, որ Երևանի քաղաքապետարանը օրինականացումը մերժել է։ Ինչ հիմքով է մերժել։ Ժամկետների մեջ, որ կադաստրի կոմիտե չեն ներկայացրել, այսինքն օրինականացնելու համար։ Հիմա հարցը իրականում մերժելու մեջ չի, այլ Տիգրան Ավինյանի անգործության մասին է։ Շատերդ կհիշեք, որ ամիսներ առաջ ինչ, ասենց ասած, հնչեղ ապամոնտաժման աշխատանքներ էին իրականացվում Երևան քաղաքում, Հյուսիսային պողոտայում, Սարյան փողոցում, որից հետո Տիգրան Ավինյանը հայտարարում է, որ Երբ որ համայնքային հողի վրա կառուցված ապօրինի շենք շինությունը դիմում է օրինականացման եւ քաղաքապետարանը մերժում է այդ օրինականացումը, մենք արդեն համապատասխանաբար նաեւ թողարկում ենք քանդման որոշումը, որովհետեւ իրականում դա է արդյունավետ ճանապարհը, որպեսզի մենք տենց փուլ-փուլ սկսենք մաքրվել ապօրինի շինություններից։ Բառացի ես կրկնեմ Տիգրան Ավինյանի խոսքերը։ Համայնքային հողատարածքի վրա ինքնակամ ապօրինի կառուցած շինությունները, որ դիմում են Երևանի քաղաքապետարան օրինականացնելու, եւ Երևանի քաղաքապետարանը մերժում է, դրանից հաջորդ համապատասխան թողարկում է քանդման որոշում։ Տվյալ դեպքում 7 անգամ դիմել են Երևանի քաղաքապետարան օրինականացնելու, Երևանի քաղաքապետարանը 7 անգամ մերժել է օրինականացումը ու Երևանի քաղաքապետարանը քանդման որոշում չի թողարկել։ Կասեք գյուղամթերքի շուկա է, հեսա էս փուլ առ փուլ, հեսա ամեն ինչ կներկայացնեմ։ Տիգրան Ավինյանի անգործությունը հենց դրանում է կայանում։ Հիմա շարունակեմ։ Ուրեմն, երբ տվյալ շինությունը, գյուղամթերքի շինությունը 2014-24 թվականին դեռ նոր է սկսել աշխատանքներ իրականացել, ես գրավոր դիմումով Երևանի քաղաքապետարան եմ դիմել, հարցրել եմ եւ նկար եմ կցել։ Տվյալ շինարարական աշխատանքները, որ իրականացվում են, շինարարական թույլտվություն ունեն, թե ոչ։ Երևանի քաղաքապետարանից պաշտոնական գրությամբ ինձ հայտնել են, որ տվյալ աշխատանքները կատարելու համար կա շինարարական թույլտվություն։ Մեկ տարի անց, մի տարի անցել է արդեն շուկան կառուցվել է, ու արդեն ես բացահայտել եմ, որ դա ապօրինի է եղել, Երևանի քաղաքապետարանը հայտնում է, որ շինարարական աշխատանքները իրականացվել են առանց շինթույլտվություն։ Այսինքն Երևանի քաղաքապետարանը պաշտոնական գրությամբ սուտ տեղեկատվություն է տրամադրել, որպեսզի իրավական խոչընդոտներից խուսափեն, այսինքն որ ես հաղորդում չներկայացնեմ եւ շին աշխատանքներ չդադարեցվեն։ Հենց շինթույլտվություն է գրված, այսինքն թե այն ինչ որ կատարում են այդ աշխատանքները, այսինքն հասկանանք։ Այդ որտե իմաստն է։ Շինթույլտվությունը տալիս են, որ շինարարական աշխատանքներ իրականացնելու համար։ Նաև այդ ամեն հողային աշխատանքներ, չգիտեմ, ինչ որ այլ բաներ։ Կառուցման շինարարական թույլտվություն, կառուցման համար, նույնիսկ գրավոր պատասխան ունեմ Երևանի քաղաքապետարանից տրամադրած պաշտոնական տեղեկատվությունը, որում արձանագրվում է, որ կարդամ, բառացի կարդամ, Բաղյան փողոց 2/5 հասցեում համայնքային հողամասի վրա կառուցված ինքնակամ շինության վերաբերյալ հայտնում ենք, որ վերնշված հասցեով քաղաքացի Նորիկ Հովհաննիսյանի լիազորված անձ Կարեն Հովհաննիսյանի կողմից ներկայացվել է դիմում սեփականության իրավունքով պատկանող եւ կից համայնքապետ պատկան հողամասներում գտնվող ինքնական իրականացված շինությունների օրինականացման համար։ Այսինքն այն ինչ որ ես ասում եի, որ ապօրինի է, շինթույլտվություն չկա, համայնքային հող են զավթում եւ Տիգրան Ավինյանը պատրաստում էր ինձ դրա համար զրպարտության համար դատի տալ, այդ ամեն ինչը փաստաթղթով պաշտոնական գրությամբ հաստատվում է։ Այսինքն ինչ է ստացվում, որ այդ ամենը իրականացվել է բարձրաստիճան պաշտոնյաների հովանավորության ներքո։ Հակառակ դեպքում սուտ տեղեկատվություն չէր կարող տրամադրվել։ Միևնույն ժամանակ, որ շինարարությունը իրականացրել են, վնասել են համայնքային գույքը, մայթը, որը ըստ օրենքով էլ ամեն կարգավորումները գույքը պետք է վերականգնել շինարարը շուկայի, բայց այդ գույքը վերականգնում է Երևանի բյուջեի հաշվին, վերականգնում է Երևանի քաղաքապետարանը, տենդեր է հայտարարել եւ այդ տենդերով այդ միայն շուկայի հատվածի այդ շինարարի կողմից քանդված մայթը վերականգնում է։ Հասկանում եք, էդի մեկը մյուսի հետ փոխկապակցված է։ Հիմա մյուս հայտարարությունը ասեմ, երեկվա իմ հրապարակման մեջ ես նշել եմ, որ այս հայտարարությունից հետո պետքա ձերբակալություններ անենք, բայց մենք բոլորս շատ լավ գիտակցում ենք, որ նման բան չի կարող տեղի ունենալ, եւ քանի որ ես հետեւողական եմ լինում իմ գործունեությամբ, ես դատախազություն դիմում էի գրել։ Դիմում էի գրել տվյալ դեպքի առթիվ, որ քրեական գործ հարուցեն։ Քրեական գործ չեն հարուցել, որովհետև այդ դիմումի մեջ կար Տիգրան Ավինյանի անունը։ Ժողովուրդ ջան, այս մի ծրարի մեջ քրեական վարույթը չհարուցելու, մերժելու դիմումն է, այս մի ծրարի մեջ քրեական վարույթը նախաձեռնել են։ Գիտեք, այս երկու ծրարի մեջի բովանդակություն իմ հանցագործության մասին այդ հաղորդումը ինչով է տարբերվում։ Մի բանում նույն բովանդակությամբ ուղղակի առանց Տիգրան Ավինյանի անուն ազգանունը հանել եմ։ Այսինքն, այս երկու ծրարի մեջ իմ երկու հաղորդումները նույն բովանդակությամբ են, նույն իմաստն են, նույն շարադրանքն է, ուղղակի մեկի մեջ կա Տիգրան Ավինյանի անունը, որի առթիվ քրեական գործ չեն հարուցել, Տիգրան Ավինյանի անունը հանում եմ, քրեական գործը հարուցում են։ Այդ Տիգրան Ավինյանի անունը մանդատ է, պողպատ է։ Իհարկե Տիգրան Ավինյանի անունով։ Ու քրեական վարույթ չեն նախաձեռնել։ Բա հիմա պարզ չի, որ Տիգրան Ավինյանին չեն ձերբակալի։ Ու հիմա Ավելի հստակեցնեմ, մոտ մեկ ամիս առաջ տեղի ունեցավ Գյումրու քաղաքապետի ձերբակալությունը։ Ինձ համար շատ հետաքրքիր էր այդ միջադեպը, որովհետև ինչ էր տեղի ունեցել Գյումրի քաղաքապետի ձերբակալության հիմքերը։ Առանց շինթույլտվություն Գյումրիում կառուցել են շուկա, հասարակական շինություն։ Եվ ըստ մամուլի հրապարակած քննչական կոմիտեի մի խոսքով տեղեկատվության եմ հայտնում էլի, օրինականացնելու համար, այսինքն կներեք, ու այդ շինությունը, որը կառուցվել է, ենթակա է քանդման։ Քանդման ենթակա շինությունը փորձել են օրինականացնել, չի ստացվի եւ այլ այտենց այդ դեպքի ձայնագրությունների հիման վրա ձերբակալել են։ Այսինքն տվյալ գործի պարագայում կար ըստ հրապարակած տեղեկության կաշառք ստանալու գործառույթ, սենց։ Իսկ տվյալ դեպքում նույն բանն է Տիգրան Ավինյանի կողմից, նույն համայնքապետա, քաղաքապետա, հա, այսինքն բերեք տարբերություն չդնեք, տարբերություն նրանում է մեկը ընդդիմադիրը, մեկը ԿՊ-ի սրտի քաղաքապետն է, նույն շինությունը, քանդման ենթակա շինությունը, որը ստե է քանդման ենթակա Բաղյանինը, չի քանդում, չի քանդում, ժողովուրդ ջան, խի չի քանդում։ Իր հայտարարություններով քանդման ենթակա է ու փաստաթղթով քանդման, այսինքն ոնց է լինում ուրիշ դեպքերում Հյուսիսային պողոտայի շինությունները, Սարյան փողոցի շինությունները քանդում են, բայց տվյալ դեպքում չեն քանդում։ Ու տվյալ դեպքում, ժողովուրդ ջան, այդ գյուղամթերքի շուկան կառուցվել է կեսից շատ հողատարածքը համայնքային հողատարածքի վրա։ Այդ հողատարածքը գտնվում է 6-րդ գոտում, Երևանի քաղաքապետարանի աճուրդների ցանկում, կարող են ցանկացած քաղաքացի հենց հիմա մտնեն, իմ խոսքերը ստուգեն։ 6-րդ գոտում աճուրդային մեկնարկային գինը 1 քառակուսի հողատարածքի արժի 350 հազար դրամ։ Ես առնվազն 500 քառակուսի եմ հաշվում, էլ ավել չեմ ասում, որ աճուրդի ընթացքում կավելանա եւ այլն եւ այլն։ Այսինքն դրեք, հաշվեք, տեսեք ինչքան գումարների մասին է խոսքը գնում։ Շինթույլտվություն չեն անել, նախագծման թույլտվություն չեն արել ու այդ ամենը շուկայի կառուցման աշխատանքները իրականացվել է Նոր Նորք վարչական շրջանի թաղապետարանի գրեթե դիմացը, Գայի պողոտայի մոտ։ Այսինքն անհնար է, որ այդ ամեն ինչը թաղապետարանը, Երևանի քաղաքապետարանը տեղեկացված չլինի, որ առանց շինթույլտվություն շինարարություն են իրականացնում։ Թաղապետի օրոք է եղել նախ։ Սկսվել է, այո, Հիմա սկսվել է։ ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը, որ չեն քանդում։ Ի՞նչն է, ո՞վ է կանգնած դրա հետևում։ Ես հրապարակային այդ ամեն ինչի հետևում կանգնած է Տիգրան Ավինյանը, այդ ամեն ինչին հենց հովանավորում է Տիգրան Ավինյանը։ Հակառակը, ես ասեմ, հակառակը Տիգրան Ավինյանը այդ խոսքերը հերքելու համար, ապացուցելու համար շատ պարզ տարբերակ կա։ Քանդման ենթակա շինությունը, որը գտնվում է Բաղյան 2 դրոպինգ հասցեում, թող գնան քանդեն, քանդման որոշում տան, գնան քանդեն։ Ես գրություն եմ ուղարկել Երևանի քաղաքապետարան, որ իր հայտարարությունները, պաշտոնական գրությունները հղում կատարելով հարց եմ ուղղել, խի քանդման որոշում չեք թողարկում։ Կարա՞ք ասեք, խի ինչ եմ պատասխանել։ Չէ, դուք ասեք։ Չեն պատասխանել դիմումիս։ Վեր, ինչ պատասխանել, ժողովուրդ։ Չեն պատասխանել, ամենահեշտ տարբերակն է։ Ե՞րբ եք ուղարկել։ Ամիս ամսա թվը չեմ կարող ասեմ, բայց հաստատ երեկ չեմ։ Ժամկետը սպառված է, նու եթե Չեմ հիշում, բայց երևի, այո, ոնց որ հա։ Չեմ նայել, որտեղ շատ Թաղապետարան հարցում ուղարկել եք, տեղյակ եմ, որ Դե թաղապետը հարցում չեմ ուղարկել, թաղապետը հրապարակային, եթե չեմ սխալվում, Ֆակտոր TV-ին հարցը Մարատ Սևոյան հայտարարել է, որ քանդման հարցն են քննարկում, թե այդ 2 ամիս ինչ հարց են քննարկում, չգիտեմ, երբ որ մի մարդ գիշերով մի մետր ցանկապատ առաջ տանում կամ չգիտեմ, մի հատ լուսամուտի տեղ են բացում, միանգամից առավոտ գալի գլխներին կանգնում են, տուգանում են, աշխարհով մեկ հրապարակում են, մենք սենց ապօրինություն կանխեցինք, կամ գնում են շինություններ են քանդում, նկարում, հրապարակում են։ Բա խի տվյալ դեպքում չեն անում։ Շուկան մի քանի հարկանի չի, երկու, եթե չեմ սխալվում։ Ստորգետնյա հատված էլ ունի, երկու հարկանի, էլի, հա, Հիմա գործում է դա։ Տվյալ դեպքում չէ, հեսա հարցը շատ լավն էր, հեսա ես հիմա շարունակություն ասեմ։ Ուրեմն, եթե չեմ սխալվում, 2024 թվականին, երբ որ այդ շինարարական աշխատանքները նոր էին մեկնարկում եւ այդ հարցի վերաբերյալ մեկ Երևանի քաղաքապետարան բարձրաստիճան պաշտոնյայի հետ զրույցում ինքը ասել է դե շուկան սարքում ենք, հեսա շինթույլտվությունը կլինի, բան եւ այլն։ Դե ես ասում եմ լավ, հիմա ասում եմ հիմա դե ինչ են սարքում, ասում է գյուղամթերքի շուկա։ Իսկ բոլորս մասիվի բնակիչները գիտեն Mercedes-Benz-ի հատվածում ինչ փողոցային առևտուր է տեղի ունենում։ Դա հենց գտնվում է թաղապետարանի դիմացը։ Մենք տեսնում ենք, որ Երևանով մեկ փողոցային առևտուրը ոնց են մարկանցից գույքը առգրավում են։ Տվյալ դեպքում մասիվի փողոցային առևտուր անող մարկանցից գույքը չեն առգրավում։ Գիտեք խի։ Հստակ իմ հարցը ես եմ տվել, ինձ հարցի տվել, ասել է, դե ինչ առգրավենք, առգրավենք, իրանք գնալու են, հենց շուկան սարքեն, իրանց տշելով տանելու ենք այդ շուկա։ Դե թող դրանից հետո մեկը փորձի փողոցում առևտուր անի։ Այսինքն, ցանկացած այդ փողոցային առևտուրի համար իրականացնող մարդկանց կոռուպցիայի մատերիալ են անում։ Եթե օրենքը բոլորի համար հավասար է, թող բոլորի են հավասար լինի, այլ ոչ թե տշելով չտուգանեն, չառգրավեն, որ հետագայում իրանց տշելով տանեն շուկա։ Այդ տարածքը կառուցողը ով է, ինչ կապ ունի, օրինակ, Ավինյանի հետ, քաղաքապետարանի, իշխանության հետ, որովհետեւ հայ նկատմամբ Կոռուպցիայի մեջ եք մեղադրում, այո, կապեր եթե ինչ կապ ունեն մեկը մյուսի հետ։ Հեսա ասեմ։ Ըստ մամուլի հրապարակած տեղեկությունների տվյալ սեփականատերերը անմիջապես կապ ունեն Տիգրան Ավինյանի հետ, իրեն մտերիմներն են։ Այդ ամեն ինչը հաստատվում է Տիգրան Ավինյանի անգործությամբ ու մեկ հարց, ժողովուրդ ջան, ընդունենք մի պատկերացնենք, պատկերավոր, հա, որ Երևանի քաղաքապետարանը այդ ապօրինությունը չի տեսել, որ ապօրինի շուկա են սարքում մեկ տարվա ընթացքում։ Ոնց է լինում, որ Երևանի քաղաքապետարանը կառուցված շուկայի մայթը գալիս է, չէ՞, ասենք թաղապետն է գալի, քաղաքապետն է գալի, չգիտեմ, որ որոշում է, օրինակ, այս քանդած մայթը պիտի վերականգնենք, որը այդ կառուցապատողն է քանդել։ Չի ասում, ընկեր ջան, բա դու ես քանդել, դե դու էլ վերականգնի։ Խի է այդ մայթը կառուցապատում, վերանորոգում երևանցիների գումարներով։ Ակնհայտ, այդտեղ կա հովանավորչություն, հակառակ դեպքում իմ խոսքերին հակառակը ապացուցելու համար կա մի հիմնավոր պատճառ։ Թող գնան, քանդեն, բայց իրանք ինչը հայտարարում են զրպարտություն, Տիգրան Ավինյանը դատի կտա, բայց իրականում ես ճիշտ եմ ասում։ Ժողովուրդ ջան, մեկ պարզ հարց, մեկ էլ դիտարկում, հարց չէ։ Այդ ամեն ինչը հաստատող, որ Տիգրան Ավինյանը ըստ երևույթի անհնար է առանց իր իմացության դա տեղի լինի։ Ոնց կարելի է պաշտոնական սուտ տեղեկատվություն տրամադրելը, որ մեկ դիմումում ասում են շինթույլտվություն կա, մեկ ուրիշ դիմումում մեկ տարի անց, երբ որ արդեն շինությունը կառուցվել է, հայտարարում են շինթույլտվություն չկա։ Դա հենց ձերբակալության հիմքեր է ակնհայտ։ Հաղորդման մեջ այդ մասով տվյալներ տվել։ Այո, ամբողջովին տվել եմ, ես նորից եմ կրկնում։ Ձեռքումս երկու ծրայր կա։ Մեկ երկու ծրայրում էլ նույն բովանդակությունն է, նույն նախադասությունները, նույն հանցանքի մասին է։ Մեկ ծրայրի մեջ հաղորդումը, որ ես գրել եմ, Տիգրան Ավինյանի անունն է, հաղորդումը քրեական վարորդ չեն նախաձեռնել, նույն բովանդակության, նույն հաղորդումն է, ամեն ինչ նույնն է, Տիգրան Ավինյանի անունը հանել են, քրեական վարույթ նախաձեռնել են։ Որոշումներ կայացնողները նայել եք, նույն մարդիկ են։ Հեսա նայենք, խնդիր չկա, նայենք։ Ես կարամ ձեզի տրամադրեմ, ես ասեմ, մոտավոր մեկ ամսվա, հեսա։ Էսի 11-10-ին, էսի Մ Գյուլասարյանա, Գյուլասարյան, իմ կարծիքով տարբեր կլինեն։ Հա, նույն մարդիկն են, նույն մարդիկն են, հես են, հարգելի Գյուլասարյան։ Էդ էլ ես չէի նկատել։ Այսինքն, էսի դեկտեմբերի 9-ին է հարուցվել, քրեական գործը հարուցել են դեկտեմբերի 9-ին, այն որ մերժել են, եղել է անցած նոյեմբերի 10-ին, այսինքն մեկ ամսվա տարբերությամբ նույն դատախազն է եղել։ Այսինքն ժողովուրդ ջան, էդ էլ այն որ ասում եմ, մենք բոլորս իրար հետ բացահայտեցինք, այսինքն նույն դատախազը, նույն մարդը, հեսա փաստաթղթով կա, նույն հանցագործությունը, որտեղ Տիգրան Ավինյանի անունը կա, քրեական վարույթ չի նախաձեռնում, այն մյուսով, որտեղ Տիգրան Ավինյանի անունը կա, հանած է քրեական վարույթ նախաձեռնում, տենց ո՞նց է լինում։ Ձեր ծանուցման մեջ նաև թիվ էիք նշանակել, հիշատակել կոռուպցիայի չափի, Տեսեք, այդ հաշվարկները կունենալ։ Տեսեք, ես նորից եմ կրկնում, ուրեմն նայեք, շինությունը կառուցվել է առնվազն մոտավոր 946 քառակուսի։ Սեփականության իրավունքով պատկանող հողատարածքի մակերեսը կազմում է 436 քառակուսի, այսինքն շուրջ 500 քառակուսի եւ ավել համայնքային հողատարածք է հանդիսանում։ Այնտեղ մի քիչ շատ շեղումներով է, այնտեղ մի քիչ հարմար չի եղել չափելը, դրա համար կլորցրած 500 եմ ասում, թեպետ 500-ից ավել է։ Հիմա ես այդ գինը որտեղից եմ ստանում, նորից եմ կրկնում, այդ հողատարածքը գտնվում է 6-րդ գոտում։ Երևանի քաղաքապետարանի աճուրդներով վաճառվող հողատարածքները մասիվի 6-րդ գոտում գտնվող հողատարածքի մեկնարկային գինը կազմում է 350 հազար դրամ։ Հիմա բոլորս 500-ը 350։ Հա, 500 անգամ 350 հազար դրամ, 175 միլիոն դրամ, հետո բաժանենք, հա, դոլարի, հա, 454 հազար դոլար, առնվազն այդքան մեկնարկային գինն է, դա շուկայական ես գին չեմ ասում, բայց եթե մենք հաշվենք շուկայական արժեքով, շինթույլտվության արժեքը, նախագծման արժեքը, եւ այդ բոլորը իրար հետ, տեսեք ժողովուրդ ջան, մոտավոր 700 հազար դոլար գումար է կազմում։ Դրանով քանի հատ մանկապարտեզ կարային նորոգեն կամ բակերում խաղահրապարակներ կառուցեին։ Կներեք, մեկ էլ վարույթ չնախաձեռնելու վերաբերյալ որոշումը դուք ստացել եք։ Այո, հեսա։ Այդ եք ստացել, այդքան այդ եք ստացել։ Այո, այդ մի որոշում։ Տենց լուրջ հիմնավորումներ կան, թե չկան, էլի, այսինքն ինչ հիմքով է մերժվել այդ Եթե չեմ սխալվում, բան, ըստ ենթադրությունների էր ինչ որ հաղորդումը կազմված, հեսա բոլորս իրար հետ է կարդում։ Մերժման հիմքը ո՞րն է։ Հեսա, հեսա, հեսա կարդանք։ Հարուցելու հիմքը հասկանանք, էլի, մի հատ։ Հեսա, ես պատրաստ եմ, էլի, այս թղթերը լրատվամիջոցներին տրամադրելու, էլի։ Կամ կարող եք տրամադրել։ Մի քիչ առաջ կգաք։ Մի քիչ առաջ։ Ես քայլ առաջ արա։ Մի վայրկյան։ Տրամադրել։ Բերեք, ես ես տրամադրեմ, ես քամին է փչում այդքանը ամփը։ Լավ, կարդանք էլի, քանի եղել է, եղել է, հետո չասեն բանը։ Ամփոփելով, վերոշարադրյալը գտնում եմ, որ դիմողի կողմից պատշաճ կերպով չի ներկայացվում ու չի նկարագրվում ու չի փաստարկվում այնպիսի դեպք, որին ողջամտորեն կարող էր տրվել քրեական վարույթ։ Այսինքն Տիգրան Ավինյանի անունը, առկայությունը էդի ողջամիտ հիմքեր չեն հանդիսանում։ Ես ես պատրաստ եմ տրամադրեմ, դուք եք կարող եք։ Իսկ մյուսը ո՞նց է գրած։ Կարդանք հեսա մեկ վայրկյան։ Ու քրեական վարույթը քիչ հոդվածներով են նախաձեռնել, այնտեղ 447-ով են նախաձեռնել կամ, եթե չեմ սխալվում, 48-ով, հեսա կնայեմ։ Հա։ Այսինքն իմ գրած հոդվածով են նախատեսել, բայց նախաձեռնել, բայց առնվազն տվյալ դեպքում մի 5 հոդվածով պիտի լիներ, էլի։ Այսպիսով, Արտուր Չախոյանի հաղորդմամբ փաստվում է պատասխանատու պաշտոնատար անձի կողմից հողամասի ինքնակամ զավթում եւ շենքի կամ շինության ինքնակամ կառուցումը կասեցնելու պարտականությունը չիրականացնելու դեպքը, որը ողջամտորեն կարող է տրվել քրեական օրենսգրքի 447 7 հոդվածի առաջին մասով սահմանված հանցավոր արարքի համապատասխանելու նախնական իրավական գնահատական։ Այսինքն հոդվածներն էլ են քիչ գրել, ստեղ 441, 445, 47, 448 հոդվածներ տվյալ դեպքում կան, որովհետև այդտեղ կեղծ տեղեկատվություն տրամադրել կա, որ դա արդեն 441-ն է։ 45, չէ, 1, չէ, չէ, 5-ն է կամ 41-ն է։ Ուրեմն 445-ն է, այսինքն այդ հատկան քերական վարույթն էլ են, էլի թեթևի մեջ են, էլի հարուցը հոդված չեն դրել։ Խի։ Հիմա դուք փաստորեն այստեղ հաղորդումը ներկայացրիք, վերջ համարում եք ավարտված այս փուլում, չէ՞։ Այո, առայժմ այսքան, բայց ես հետևողական եմ լինելու եւ տարբեր միջոցները իրականացնելու եմ, ձեռնարկելու եմ, որ այդ ապօրինությունը կանխվի, մասնավորապես, որ համայնքային հողատարածքի վրա կառուցված ինքնակամ շինությունը ապամոնտաժվի։ Հակառակ դեպքում, տվյալ դեպքում օրենքը բոլորի համար չի գործում։ Ոնց է լինում, ուրիշի համար գործում է, նույն բանի համար քանդում են, տվյալ դեպքում չեն քանդում։ Մեկ էլ ձեր տարածած հայտարարության մեջ ասում եք, հաղորդում եմ պատրաստվում ներկայացնել եւ մամուլի հրապարակումն եք դիտարկում։ Դե հենց հաղորդում, բայց փաստացի ներկայացրել եք, գործն էլ հարուցվել է այս պահի դրությամբ։ Այսինքն այ այստեղ ախր շատ շնորհակալություն, շատ լավ հարց եք տալի։ Ուրեմն տեսեք, քրեական վարույթը նախաձեռնել են այդ ապօրինի ինքնակամ շենքի կառուցման, հողազավթման պարտականությունը չիրականացնել։ Երկրորդ հաղորդումը պետք է հարուցվի Տիգրան Ավինյանի մասով անգործություն ցուցաբերելով, չէ՞ որ Տիգրան Ավինյանն է հայտարարում, 7 անգամ դիմել են օրինականացնելու, մերժել են ու Տիգրան Ավինյանը հայտարարում է, որ համայնքային հողի վրա կառուցած ինքնակամ շինությունը, որ դիմում են օրինականացնելու, քաղաքապետարանը մերժում է, թողարկում են համապատասխան քանդման որոշում ու չեն թողարկի, այսինքն մեկ անգամ չեն դիմել, 7 անգամ, ժողովուրդ ջան, 7 անգամ, 7 անգամ անգործություն է ցուցաբերել, որի արդյունքում սուտ տեղեկատվություն տրամադրելով համայնքին պատճառվել է խոշոր չափերի վնաս, մոտ 700 000 դոլար։ Այսինքն ոչ ոք չի կարող ասի սուտ եմ ասում, որովհետև հստակ փաստաթղթերով կա։